Պարոն եկե։ Պարոն եկե, պարոն Պետրոսյան։ Շնորհավոր։ Պարոն եկե, շնորհակալություն, շնորհակալություն։ Ե՞րբ եք ստացել Անցած տարի ստացել ենք։ Այո։ Հա, ոնց է, ասենք 10-300 Հիմա ի՞նչ փորձ եք անում։ Անում ենք ջրասնի պերօքսիդի քայքայում, արդյունքում ստանում ենք թթվածին և ջուր։ Փորձը կոչվում է փղի ատամի մածուկ, որովհետև այսպես որ փրփրուն բարձրանում է, հումորով այդպես ենք կոչում փորձը։ Ասենք արդյունքում ստանալու ենք ջուր և թթվածին գազ, այո։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Հանգիստ եք։ Լավ եք։ Տեսեք, պարոն Լավ եք, ոնց եք։ Օգտագործում եք լավատոր սարքերը։ Շատ Հիմա ի՞նչ խնդիրներ են Հիմա սա մագնիսական հոր է։ Լավատոր սարքերը։ Շատ, շատ Հավեսով եք անում, թե զարա այդքան լավատոր սարքերը, ասել, փակել, տանել, Չէ, անում եմ, իրանք էլ հենց փչանում են, սարքում են։ Շատ լավ։ Քանի աշակերտ կա դպրոցում։ 93։ 93 աշակերտ։ Բարև ձեզ, երեխեք։ Բարև ձեզ, նստեք։ Բարև ձեզ։ Ի՞նչ դաս է։ Նստեք։ Անգլերեն։ Հա, ինչ լավ է, որ անգլերեն համակարգիչներով և այլն։ Սենյակների խնդիրն է, էս։ Հա, բայց լավ է, ինտերնետի բարերարներ և այլն, հա։ Պրոյեկտը։ Կենդանիների մասին ենք անում։ Շատ լավ։ Ձեզ նոր գալիս է նոր։ Այո, այո։ Դե ֆիզկուլտուրայի դահլիճ եք կառուցել, բայց դաշտում եք, չէ՞։ Այո։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, դուք ինչպես եք։ Լավ ենք, որոշեցինք ձեզ համար ֆիզկուլտուրայի դահլիճ էլ կառուցենք։ Ինչ կարծիք ունեք։ Շատ լավ կարծիք։ Լավ բան եք մտածում։ Առանց դրա չի լինի։ Այստեղ ֆիզկուլտուրայի դահլիճ ու կորպուս։ Պարոն վարչապետ, ողջ է մանկապարտեզ 26-րդ տարում։ Ստեղ։ Հա, շատ լավ է, հոյակապ է։ Այսինքն ստեղ դառնում է կրթական կլաստերը գյուղի։ Հոյակապ, այնտեղ մանկապարտեզ երեխեքն էլ ըստ անհրաժեշտության կարան օգտվեն։ Դե նայեցինք, որոշեցինք, որ ֆիզկուլտուրայի դահլիճ էլ կկառուցենք, մի հատ էլ փուչուր կորպուս կկառուցենք լաբորատորիաների համար, չէ՞։ Որ լաբորատորիաները լրիվ, այսինքն քիմիա, կենսաբանություն, աշխարհագրություն, ֆիզիկա և ինֆորմատիկայի լաբորատորիաների համար առանձին կորպուս կկառուցենք և ըստ, այսինքն կնայենք էլ ինչ պահանջարկ կա։ Այս պահին նորոգել ենք, երեխեքը նորմալ քաղաքակիրթ պայմաններում դասը կգան, մինչև դպրոցը կամբողջացնենք։ Կլինի տենց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Փաշինյան ջան։ Գնացեք։ Մեծ շնորհակալություն ձեզ, Աստված ձեզ։